Նախ ես համաձայն եմ պարոն Ասատրյանի հետ, որ պետական ապարատը ուղղացածը սկսեմ այդ տեղից։ Ես միշտ այդ մասին ասել եմ, հիմա էլ պնդում եմ, որ առնվազն 20% պետք է պետական ապարատը կրճատվի։ Ընդհանրապես արժեք չստեղծող կամ հնային աճ չապահովող 3 ոլորտներ, որքան է դա անցանկալի լինի, դա ռազմական ոլորտն է, բայց մենք ստիպված ենք հավելացնել այդ ոլորտի հատկացումները, դա պետական ապարատն է եւ սոցիալական տրանսֆերների նպաստների եւ այլ եւ այլն ոլորտը։ Մենք տեսնում ենք, որ այո, այդտեղ ռեստրիկցիա կա ճարտում, հատկապես սոցիալական ոլորտի ճյուղերի մասով, բայց կրթությունը եւ առողջապահությունը դրանք արժեք, ավելացված արժեք ստեղծող ճյուղեր են, ընդ որում միջնաժամք է։ Այստեղ արդեն ես եմ քննադատել այս կառավարությանը, թույլ է տրվել կոնցեպտուալ սխալ, երբ որ հայտարարվում է, որ մենք կրճատելով կրթության եւ գիտության, նաեւ առողջապահության հատկացումները, մենք կունենանք միջնաժամկետ տնտեսական աճ, դա մոլորություն է։ Երբ որ խոսում ենք ռազմավարական ներդրումների մասին, ներդրումների ավելացման, արտաքին ներդրումների ներգրավման եւ այլ եւ այլ թեմաներով, ներդրողները նայում են արդյոք կառավարությունը, արդյոք այդ օրվա պատասխանատու իշխանությունը դրսեւորում է ռազմավարական վարկագից։ Այդ վարկագիծը հենց երևում է այս ոլորտների ներդրումներով։ Եթե այդտեղ չկա դինամիկա, չկա աճ, ներդրողները վերապահ են եւ ընդհանրապես հասարակությունը վերապահ է։ Այս իմաստով ես իհարկե չեմ ընդունում այս, այսպես ասենք, կրճատումը կամ կայունացումը, կառավարության պատասխանատուների լեզվով ասած, այդտեղ պետք է տալ գոնե ինդեքսավորման որոշակի աճ, աշխատավարձերի, սոցիալական նպաստների, դա ուղղակի անհրաժեշտություն է, դա աքսիոմա է, դա աճել չէ, պարզապես, եթե գերնաճը նախատեսում է 4% պլյուս մինուս 1.5, գոնե 2.5%, դա չնչին բան է։ Դեռ ժամանակ ունի այս կառավարությունը, պարլամենտը քննարկման, այսպես ասած, գործընթացի մեջ է։ Ես հույս ունեմ, որ այն ամենայնիվ ինդեքսավորման որոշակի էլեմենտներ այս, ուրեմն, հոդվածների նկատմամբ եւ նաեւ կրթության, առողջապահության այդ ոլորտների նկատմամբ, ինչու՞ չէ նաեւ գիտության ոլորտի նկատմամբ հատկացումներ կարվեն։ Հասկանալի է, որ այսօր առանձնահատկություններից մեկը, որ ասում է կառավարությունը ընթացիկ ծախսերի, այսպես ասած, զուսպ մենք սենան ենք տալիս, բայց կապիտալ ծախսերը ավելացնում ենք, կապիտալ ծախսերի մի որոշ մասը ճանապարհների, թող Սևան, Երևան ենթադրենք ավտոճանապարհը մի քիչ ավելի քիչ հատկացում ստանա, բայց մի քանի միլիարդ ընդամենը այդ իմ ասած ինդեքսավորման գումարներ այդ ոլորտներին կարելի է վերցնել եւ վերաբաշխել։ Այդտեղ կարծում եմ որևիցե պրոբլեմ չի ունենա կառավարությանը։ Ինվեստիցիոն մուլտիպլիկատորը ասում է, որ կաշխատի եւ այլ եւ այլն, եւ կապիտալ շինարարության հատկապես ես կասկածում եմ։ Այդ ոլորտները, այո, կա կոռուպցիա, կոռուպցիա ոլորտներում եւ դա նոր բան չէ։ Ես կասեի, որ թե 20 տարվա, այլ անկախության հենց առաջի այս շրջանից այս երևույթը առկա է եւ այսօր մեր տնտեսության եւ հարաբես մեր երկրի Աքիլեսյան գարշապարն է՝ ստվերը եւ կոռուպցիա։ Այո, այս կառավարությունը որոշակի հակաստվերային քայլեր անում է, դա ակնհայտ է, որոշակի աճ կա, բայց պետք է ավելի հեռուն գնալ այն օրենքները, նույնիսկ որ ընդունվում են, աբորինի հարստացման այդ քրեականացման դրույթը շատ լավ է, ՄԱԿ-ի կոնվենցիայի անպատասխան դրույթ է, ընդունվել է, բայց չի երևում, որ կա այդպիսի ցանկություն բուրը գնալ կոռուպցիոներների ետևից։ Նրանք ամենուրեք են։ Այսօր ցավոք այդ կոռուպցիան համակարգային երևույթ է եւ կլանում է ահռելի ռեսուրսներ։